իհարկե, երբ որ հիմա նախկին քաղաքական միավորները փորձում են ինչ-որ շարժեր անել եւ այլն, բոլորն էլ հասկանում են, որ դա ռևանշիզմ է, եւ այդ ռևանշիզմը անկալվում է հանրության կողմից հենց այդպես։ Եվ իրենք անգամ դա չեն հասկանում, որ իրեն ցանկացած քայլը չի անկալվել, որովհետեւ վերագրվելու է ռևանշի ձևակերպում, ժողովուրդը չի ուզում այդպիսի նախկիններ։ Եվ ի վերջո, ստեղ եթե Նիկոլ Փաշինյանը ասում է պատասխանատու եմ ոչ միայն ես, այդ պատասխան իհարկե այդտեղ ճշմարտություն կա այնտեղ, որ պատասխանատու են նաև նախկինները, որոնք մինչև 2018 թվականը պետական կառավարման լծակներ իրենց ձեռքում են պահել, այլ պատասխանատուներ չկան։ Կա, ուրեմն, մինչև 2018 թվականի պետական կառավարման լծակները իրենց ձեռքում պահած ուժերի պատասխանատվություն, լիարժեք պատասխանատվություն, որի համար իրենք պետք է պատասխան տան շատ դաժան ձևով, և կա 2.5 տարվա համար նույնքան ուրեմն պատասխանատվություն տալու խնդիր ներկա կառավարող շրջանակների համար, և այստեղ միայն օդում ասել ես պատասխանատու եմ, ես ընդունում եմ բան, դա որևէ մեկին չի բավարարում, մարդիկ ուզում են կոնկրետ հասկանալ այդ պատասխանատվություն ասածը ինչ դրսևորումներ պետք է ունենա։ Պետական կառավարում այսօր չկա, այնինչ կա, թվում է, թե պետական կառավարում է, բայց իրականում պետական կառավարում չկա, թվում է, թե ոստիկանությանը հանձնարարություն տալով և ոստիկանությունը ստիպված այս կամ այն քայլը անելով, դա ենթադրենք ցուցիչ է, որ պետական կառավարում է իրականացվում։ Թվում է, թե ազգային անվտանգության ծառայությանը ինչ-որ ցուցում տալով, բայց դրանք չկան, որովհետև բյուրոկրատիայի վստահությունն է կորել, և կարելի է մասնակիորեն դա լրացնել նոր կադրեր ներմուծելով, ինչպես օրինակ հիմա վարչապետը փորձում է այդ քայլերին գնալով ինչ-որ նոր շունչ հաղորդել, բայց դա շատ մասնակի լուծում է, դա ճգնաժամը խորացնելու է, որովհետև հանրային վստահությունը հնարավոր չի լիակատար վերականգնել այդ քայլերով, հնարավոր է ժամանակ շահել։ Սա է ընդհանուր առման, որ պետք է բոլորս գիտակցենք, արդյոք մենք պետք է գնանք ժամանակ շահելու ճանապարով, թե ի վերջո ժամանակ չունենք, թե ի վերջո պետք է ուրեմն կարդինալ փոխել խաղի պայմանները, խաղի կանոնները։ 2.5 տարի անընդհատ ասվում է, որ այդ կադրերով հնարավոր չի լուծել այս կամ այն խնդիրը, բայց հիմնական խնդիրը ո՞րն էր այդտեղ, որ իրականում նշանակվեցին մարդիկ, ովքեր տգետներ էին, մեծ հաշվով եմ ասում, առանձին օրինակներ մի կողմ ենք թողնում, մեծ հաշվով, բոլորս տեսնում ենք, չէ, որ մարդիկ սկսեցին կառավարել չհասկանալով ինչ են անում իրանք, այսօր ամբողջական ինստիտուտները և ամբողջական բնագավառներ կան, որ մեռած են, բացարձակ մեռած են, կրթության բնագավառը վերցրեք, օրինակ, մի օրինակ, դուք հասկանում եք ինչ է կատարվում այդ բնագավառում, ավիրվել է լիակատար կրթական ամբողջ այդ բանը, պետական ուրեմն մեքենան, և այլն, այսպիսի բազում, և պատճառը որն է, պատճառը նա է, որ ընդհանուր մեր տգիտությունը, որը ածանցվեց, դարձավ պետական տգիտության ուրեմն իրողություն, բերեց մեզ, հասրեց այսպիսի իրավիճակին, երբ որ մենք մեր տգիտությունը նաև թույլ չտվեց գնահատել տարածաշրջանային իրավիճակը, մեր բանակի մարտունակության աշյանը, մեր սպառնալիքները, մեր դաշնակիցները և այլն, մեր արտաքին դիվանագիտությունը, չէ՞ որ փաստ է, որ մեր դիվանագիտությունը սպառել է իրեն և ավիրել է այս երկիրը նաև։